Ողջույն, սիրելի հետևորդներ։ Շնորհակալ եմ, որ կրկին մեզ հետ եք։ Մինչ պատմությանն անցնելը, խնդրում եմ բաժանորդագրվել ալիքին եւ սեղմել լայքի կոչակը։ Նաեւ շատ հետաքրքիր է իմանալ, որտեղից եք մեզ դիտում։ Դե ինչ, սկսեցինք։ Ամեն ինչ սկսվեց հեքիաթի պես, բայց ավարտվեց մի այնպիսի մղձավանջով, որը ես չէի կարող տեսնել նույնիսկ ամենասարսափելի երազում։ Իմ անունը Անի է, ես 23 տարեկան էի, երբ հանդիպեցի Գոռին։ Նա այն տղամարդն էր, ում մասին երազում են բոլորը, ուշադիր, հոգատար, հավասարակշռված։ Մեր հարսանիքը հարսանեկան սրահի ամենաշքեղ արարողություններից մեկն էր։ Ծաղիկներ, երաժշտություն, հարյուրավոր հյուրեր և իմ երջանկությունից փայլող աչքերը։ Ես կարծում էի, թե կյանքս դասավորվեց այնպես, ինչպես ուզում էի։ Հարսանիքից հետո մենք տեղափոխվեցինք Գոռի հայրական տուն։ Նրա մայրը, տիկին Մարիամը, ինձ ընդունեց գրկաբաց։ Նա միշտ ժպտում էր, միշտ հարցնում էր որպիսությունս, և ես ինձ զգում էի ինչպես սեփական տանը։ Սակայն հարսանիքից ուղիղ 1 ամիս անց ամեն ինչ սկսեց փոխվել։ Մի առավոտ տիկին Մարիամը մտավ մեր ննջասենյակ մի բաժակով, որի մեջ ինչ-որ տարօրինակ, դեղնավուն ու թանձր լուծույթ էր։ Նրա դեմքի ժպիտը սովորականից ավելի սառն էր թվում։ «Անի ջան, բալես, սա խմիր», ասաց նա, բաժակը մեկնելով ինձ։ «Սա հատուկ խոտաբույսեր են, որոնք մեր տոհմում կանայք միշտ խմել են հարսանիքից հետո։ Դա օգնում է, որ օրգանիզմդ ամրանա, որպեսզի շուտով առողջ ու ուժեղ արու զավակ պարգևես մեր տանը»։ Ես սկզբում չկասկածեցի, չէ որ նա մայր էր և ցանկանում էր միայն լավը իր որդու և ապագա թոռան համար։ Լուծույթն ուներ տհաճ, դառը և մի տեսակ մետաղական համ։ Այն խմելուց հետո կոկորդը սկսում էր այրվել, բայց ես ժպտացի ու շնորհակալություն հայտնեցի։ Այդ օրվանից դա դարձավ ծես։ Ամեն առավոտ ժամը 8-ին նա կանգնած էր լինում իմ մահճակալի մոտ, այդ նույն բաժակը ձեռքին։ Նա չէր հեռանում, մինչև ես չէի խմում վերջին կաթիլը։ Անցան ամիսներ, ես սկսեցի ինձ վատ զգալ։ Սկզբում դա թեթև գլխապտույտ էր, հետո սկսվեցին սրտխառնոցներն ու անքնությունը։ Ես դարձել էի գունատ, աչքերիս տակ մուգ շրջանակներ էին հայտնվել, իսկ մազերը սկսել էին փնջերով թափվել։ Երբ Գոռին ասում էի, որ ինձ լավ չեմ զգում, նա միայն հանգստացնում էր։ «Անի, մայրիկս լավագույնն է ուզում մեզ համար, դա հավանաբար օրգանիզմիդ վերակառուցումն է, դիմացիր»։ Նա կուրորեն վստահում էր մորը։ Իսկ տիկին Մարիամը դարձել էր ավելի պահանջկոտ։ Եթե ես փորձում էի հրաժարվել այդ հեղուկից, նա սկսում էր լաց լինել, ասելով, որ ես չեմ հարգում իրենց ավանդույթները, որ ես չեմ ուզում իր որդուն երջանկացնել։ Ես ստիպված էի խմել։ 6 ամիս անց ես գրեթե չէի կարողանում քայլել։ Ոտքերս դողում էին, իսկ հիշողությունը սկսել էր դավաճանել ինձ։ Ես սկսել էի մոռանալ պարզ բառեր, մոռանում էի, թե ինչ եմ արել 5 րոպե առաջ։ Տիկին Մարիամը բոլոր հարևաններին ու բարեկամներին ասում էր, որ ես նյարդային եմ և հոգեկան խնդիրներ ունեմ։ Ես ինձ զգում էի թակարդում։ Ամենասարսափելին այն էր, որ ես չէի հղիանում, չնայած այդ լուծույթի հրաշք հատկություններին։ Մի օր, երբ տիկին Մարիամը գնացել էր եկեղեցի, իսկ Գոռը աշխատանքի էր, ես ուժերս հավաքեցի ու որոշեցի խուզարկել նրա սենյակը։ Ես պետք է հասկանայի, թե ինչ է նա ինձ տալիս։ Երկար փնտրտուքներից հետո պահարանի ամենախորքում մի հին տուփի մեջ ես գտա մի քանի փոքրիկ սրվակներ առանց պիտակների և մի օրագիր։ Ձեռքերս դողում էին, երբ բացեցի այն։ Օրագրում տիկին Մարիամը գրում էր իր առաջին հարսի մասին, ում ես երբեք չէի տեսել և ում մասին տանը երբեք չէին խոսում։ Պարզվեց, Գոռը նախկինում ամուսնացած է եղել։ Բայց սարսափը դա չէր։ Նա գրում էր. «Այս մեկն էլ է սկսում կասկածել, ինչպես նախորդը, բայց ես թույլ չեմ տա, որ նա իմանա ճշմարտությունը։ Լուծույթը գործում է, նա թուլանում է, նրա գիտակցությունը մթագնում է։ Նա շուտով կդառնա բույս, և Գոռը ստիպված կլինի նրանից էլ բաժանվել»։ Ես չէի հասկանում ինչու էր նա ուզում կործանել իմ կյանքը։ Ես շարունակեցի կարդալ։ Հաջորդ էջերում գրվածը սառեցրեց արյունս։ Տիկին Մարիամը գրում էր, որ Գոռը իրականում իր որդին չէ։ Յա Գոռին որդեգրել էր տարիներ առաջ, որպեսզի տիրանա նրա հարուստ հոր ժառանգությանը։ Սակայն կար մի պայման ժառանգության մեջ։ Եթե Գոռը ունենար սեփական զավակ, ամբողջ հարստությունը կանցներ երեխային և նրա մորը,
իսկ Մարիամը կմնար ձեռնունայն։ Նա ամեն ինչ անում էր, որպեսզի Գոռը երբեք երեխա չունենար եւ որպեսզի բոլոր հարցները հեռանային տանից խելագարի պիտակով կամ մահանային դանդաղ։ Այդ պահին ես լսեցի դռան բացվելու ձայնը։ Տիկին Մարիամը վերադարձել էր։ Ես հազիվ հասցրի ամեն ինչ տեղը դնել ու վերադառնալ իմ սենյակ։ Սիրտս այնպես էր բաբախում, որ թվում էր կկոտրի կողոս կրերս։ Ես հասկացա, որ եթե հիմա փորձեմ փախչել կամ աղմուկ բարձրացնել, նա ինձ թույլ չի տա կենդանի դուրս գալ։ Ես պետք է սպասեի։ Անցավ եւս մի քանի ամիս։ Լրացավ իմ ամուսնության 1 տարին։ Ես այնքան էի նիհարել, որ կմախքի էի նմանվել։ Տիկին Մարիամը արդեն չէր էլ թաքցնում իր հաղթական հայացքը։ Նա կարծում էր, որ ես այլևս ի վիճակի չեմ պայքարելու։ Բայց ես մի գաղտնիք ունեի։ Վերջին 3 ամսվա ընթացքում ես ոչ մի կաթիլ չէի խմել այդ լուծույթից։ Ամեն առավոտ, երբ նա շրջվում էր, ես հեղուկը թափում էի նախապես պատրաստված սրվակի մեջ, որը թաքցրել էի բարձիս տակ, իսկ հետո դատարկ բաժակը ցույց տալիս նրան։ Միտքը սկսել էր պարզվել, ուժերս դանդաղ վերադառնում էին։ Մի երեկո, երբ Գոռը տանն էր, ես որոշեցի գործել։ Ես գիտեի, որ միայն խոսքերով նրան ոչինչ չեմ ապացուցի։ Ես սեղանի վրա դրեցի այն բոլոր սրվակները, որոնք հավաքել էի 3 ամսվա ընթացքում, եւ Մարիամի օրագիրը, որը հաջողացրել էի գողանալ նրա սենյակից։ Գոռ, սա այն տեղն է, որը մայրդ ինձ ստիպում էր խմել ամեն օր, ասացի ես հանգիստ ձայնով, թեև ներսումս ամեն ինչ դողում էր։ Գոռը սկզբում չէր ուզում լսել, նա բարկացավ, ասաց, որ ես զրպարտում եմ իր մորը, բայց երբ ես բացեցի օրագիրը ու ստիպեցի նրան կարդալ սեփական մոր ձեռագրով գրված խոստովանությունները, նրա դեմքը գունատվեց։ Այդ պահին սենյակ մտավ տիկին Մարիամը։ Տեսնելով օրագիրը Գոռի ձեռքում, նա միանգամից փոխվեց։ Նրա դեմքից անհետացավ հրեշտակային ժպիտը եւ հայտնվեց մի դաժան օտար արարած։ Դուք ոչինչ չեք կարող ապացուցել, գոռաց նա։ Ես սա արել եմ քո համար, Գոռ, այս աղջիկը քեզ արժանի չէր։ Բայց ես պատրաստված էի։ Ես արդեն կապնվել էի ոստիկանության հետ եւ լաբորատորիայի ուղարկել լուծույթի մի նմուշ։ Պարզվել էր, որ դա դանդաղ գործող թույնի եւ հզոր հոգեմետ դեղերի խառնուրդ էր, որն աստիճանաբար քայքայում էր կենտրոնական նյարդային համակարգը եւ առաջացնում անդառնալի անպտղություն։ Ոստիկանությունը եկավ հաշված րոպեների ընթացքում, տիկին Մարիամին տարան ձեռնաշղթաներով։ Նույնիսկ այդ ժամանակ նա նայում էր ինձ իր սառը աչքերով ու շշնջում. «Դու դեռ կզջաս»։ Բայց ամենասարսափելի բացահայտումը դեռ առջևում էր։ Երբ քննությունը սկսվեց, պարզվեց, որ Գոռի առաջին կինը չէր հեռացել տանից։ Նա մահացել էր հիվանդանոցում անհայտ հիվանդությունից, ընդամենը 2 տարի առաջ։ Տիկին Մարիամը նրան նույնպես թունավորել էր, բայց այն ժամանակ ոչ ոք չէր կասկածել։ Ավելին, Գոռի իրական հայրը, ում ժառանգության մասին գրված էր օրագրում, նույնպես մահացել էր կասկածելի հանգամանքներում, երբ Գոռը դեռ փոքր էր։ Մարիամը տարիներ շարունակ կառուցել էր իր հարստությունը արյան ու ստի վրա։ Գոռը կոտրված էր։ Նա չէր կարողանում հավատալ, որ կինը, ում ինքը մայր էր անվանում, իրականում մի հրեշ էր, ով սպանել էր իր հորը եւ առաջին կնոջը, իսկ հիմա փորձում էր սպանել ինձ։ Մենք բաժանվեցինք։ Ես չէի կարող մնալ այդ տանը, որտեղ ամեն մի անկյուն հիշեցնում էր այդ մղձավանջի մասին։ Ես երկար ժամանակ բուժվում էի, վերականգնում էի առողջությունս։ Բժիշկներն ասում էին, որ հրաշք է, որ ես ողջ եմ մնացել։ Այսօր, երբ ես նայում եմ հետ, հասկանում եմ, թե որքան կարևոր է վստահել սեփական ներքին ձայնին։ Այդ տարօրինակ լուծույթը, որը ես խմում էի ամեն օր, ոչ միայն թույն էր իմ մարմնի համար, այլև դաս ողջ կյանքիս համար։ Երբեմն ամենամոտ մարդիկ կարող են թաքցնել ամենամութ գաղտնիքները։ Ես վերագտա ինձ, վերադարձա բնականon կյանքի, բայց մինչ օրս, երբ առավոտյան սուրճ եմ խմում, ձեռքերս մի պահ դողում են, երբ հիշում եմ տիկին Մարիամի սառը հայացքն ու այն դառը մետաղական համը, որը քիչ էր մնում ինձ գերեզման տաներ։ Իսկ Գոռը այդպես էլ չներեց իրեն այն բանի համար, որ չկարողացավ պաշտպանել իր սիրելիներին այն մարդուց, ում ամենից շատն էր վստահում։ Սա պատմություն է ոչ միայն դաժանության, այլև այն մասին, թե որքան ուժեղ կարող է լինել մարդու կամքը, երբ նա որոշում է պայքարել հանուն իր կյանքի եւ ճշմարտության։